Են մարդիկ դիմում են Չինաստան, չգիտեմ որտեղ, աշխարհի որ անկյունում, ինչ համաձայնագիր են ստորագրում, ինչ անվտանգային խնդիրներ են լուծում, սրանք ինչ են անում. Զբաղված են մարդկանց ռեպրեսիաների ենթարկելով, մեր ինքնության մասին խոսելով, եկեղեցին անարգելով, քամարական վերաբերմունք ունենալով, բոլոր են արժանապատիվ մարդկանց ու քաղաքացիների նկատմամբ, որոնք ուզում են, որ իրենց կյանքը պատվով լինի։ Երկրորդ, մեզ անընդհատ ասում են, որ մենք ծրագրի մասին խոսենք, ծրագրի, այո, մեր ծրագիրը շատ պարզ է, շատ պարզ է մեր ծրագիրը, ժողովուրդ, երեք կետից բաղկացած այս փոփոխության շրջանի մասին եմ խոսում, ծրագիրը մեր ծրագիրը, շատ պարզ, հասանելի և տեսանելի, օրակարգը դա։ Մենք խոսել ենք հաշկության մասին, այո, պետք է ձևավորվի հաշկության կառավարություն, անխուսափելի է դա, մեր երկիրը չի դիմանում այս թշնամանքին ու ատելությանը, մենք ուղղակի չենք կարող ապրել։ Այդ էլ չարիքի գործիքներից մեկը սերմերը ներդնելու մարդկանց բաժանելու չէ, Սուրգիտն ասում է, իր մեջ պառակտված թակավորությունը չի կարող երկար ապրել, սատանայից է դա։ Ուղղակիորեն ասում, սատանայից է իր մեջ պառակտված թակավորությունը։ Հետևաբար մեր նպատակը ծրագիր է, հաշկության օրակարգն է, լայն իմաստով, վերստին եմ կրկնում, ոչ առանց արդարադատության, արդարության և ճշմարտության։ Չի կարող լինել հաշկություն առանց արդարության և ճշմարտության։ Չի կարող։ Եվ երկրորդը, դա ներքին կյանքն է, երկրորդը, աշխարհի հետ հարաբերությունը ոչ այսպես ցակուցելի, պատահական, մի տեղ լավը, մի տեղ վատը, մի օր մի բան, հաջորդ օր մի բան, կամ նույն օրվա մեջ երկու տարբեր բան են, վերացնելու մեր կյանքից աշխարհի հետ հարաբերվելը հակամենի քաղաքականությանը, հակառակը փորձել էլ ավելի ջանք դնել, նոր բարեկամներ, նոր դաշնակիցներ գտնելու, ներգրավելու մեր կյանքը, վստահելի ընկեր դառնալու, գործընկեր դառնալու։ Եվ այդ ճանապարհով փորձել գոնե կանգնեցնել այսօրվա կորուստների ընթացքը, որոնք շարունակական են։ Եվ երրորդը, այո, առանց հավակնությունների այդ կառավարությունը պետք է պատրաստի, և բայց մեծ նախապատրաստական աշխատանք անելու, քաղաքական դաշտը կարգավորելու, ովքեր չեն ընդունել այդ օրենքներն ու կանոնները դուրս կմնան ընդհանրապես, քաղաքական դաշտը կոնսոլիդացնելով, կանոնավորելով, խելքի բերելով, ցույց տալու, որ այո, ես օրենքով հավատում եմ, ոչ թե հավատում եմ, դա հիմա բառերն եմ սովոր, քաղաքագիտական պարզ ճշմարտությունը, պետությունը, պետականությունը առանց կուսակցական համակարգի գործողությունների, քաղաքական կուսակցությունների գործունեության չի կարող կայացած լինել։ Մենք հավանենք, չհավանենք, դա բոլոր աշխարհի բոլոր երկրներում նույնն է, անկախ նրանից մենք ինչ ենք հավանում, ինչ չենք հավանում, ի վերջո երկիրը առաջնորդում է գաղափարներով, տեսիլքներով, ծրագրերով, ոչ այսպես օդի մեջ, ոչ այսպես ասելու, որ մենք ունենալու ենք անջատում հանրապետության ծրագիր Արցախի ինքնորոշման համար, ունենալու ենք Շուշիի հադրութի դեօկուպացիա, գնալ լրիվ հակառակ բաներ տանել, ոչ միայն հակառակ, այլ բառը չեմ գտնում ասելու մեջ, դիտմամբ ուրիշ բանով է, խոսել տարբեր ծրագրերի գաղափարների մասին, գնալ լրիվ ուրիշ բանով է, դիտմամբ։ Եվ այո, պետությունը կառուցում է հենց այդպես, հիմնական իմաստով, հետևաբար այդ քաղաքական դաշտը շատ կարգավորվի, խայտաբղե, նույն գաղափարով հազարատ կուսակցություն, նույն գաղափարաբանության տասնյակ կազմակերպություններ, ինչի համար են ես բոլորը, ես ամբողջական հարգանքով եմ ասում, բայց չի նպաստում, չէ մեր կյանքի պետականության կառուցման շինարարության գործը։
Հետևաբար այդ կառավարության անելիք է երրորդ, պիտի լինի այս ամբողջ ընթացքը անցնելով առանց որևէ հավակության մասնակցելու առաջիկա ընտրություններին, այլ լինելու երաշխավորը աթար թափանցիկ ազատ ընտրություններ վրա և գիծը քաշելու ամբողջության և նոր կյանքի սկիզբը դնելու մեր պետականության պատմության մեջ։ Սա պիտի լինի բոլորիս ջանքը, տուն կառուցելու բոլորիս ներգրավվածությունը, պատասխանատվությունը, ամեն մարդ իզգա, որ ինքն է պատասխանատու, նաև և հատկապես, որ ինքը բերման ենթարկվելու պարզապես մի գոյություն չի, կամ այս համայն ձևով շարժվելու գոյություն չի, այլ ինքը մասնակիցը պետություն կառուցելու գործը։ Իսկ այն մնացած մանրամասնությունը, անվտանգային խնդիրները ամենաառաջին հերթին, և դրանք պարունակում են թե պետության կյանքի ֆիզիկական գոյության անվտանգությունը, շատ հեշտ է դրանք իրականացնել, ժողովուրդ, շատ հեշտ է, դա պահանջում է ջանք, հմտություն, կարողություն, ներգրավվածություն և անմնացող աշխատանք, ուրիշ բան չի պահանջում, ֆիզիկական անվտանգության խնդիրներ, բարենային անվտանգության խնդիրներ, հոգևոր անվտանգության խնդիրներ, մարդկանց պաշտպանվածության խնդիրներ, այս ամբողջ տեխնոլոգիական, տեղեկատվական, տեխնոլոգիական դաշտում լրիվ անպաշտպան գտնվելու, ընտանիքը են մտնում, տունը են մտնում, ամեն իմաստով դու չուզես էլ ինքը մտնում է տունը, չուզես էլ, այդ ինֆորմացիան, տեղեկատվությունը գալիս է քեզ, անկախ փոցանկությունից, մարդը դու պաշտպանված լինի բոլոր առումներով, որպեսզի կարողանա խաղաղ մտքով արարել, ստեղծագործել։ Մյուս մանրամասները չեմ ասում, մենք կհրապարակենք բոլոր թեզիսները, բոլոր գաղափարները, ուղղակի որ այլևս ոչ ոք չարտի, բա հետո ինչ է լինելու, հետո դա է լինելու, հետո լինելու է հոգևոր Հայաստանի հաղթանակը, այս թազա Հայաստանի դրան։ Այս քանի բանթեմ, եթե հարցերս լույսերս կխնդրեմ անջատ է գիրը, եթե կարել է լույսերը անջատել, բան ջահերը չէ լուսարձակներ։ Հարցումներ, այո, մեր արցախցիների խնդիրները, ինձ անցյալ օրը մեր սիրելի ներկայացուցիչները Արցախին մի ամբողջական փաթեթ են տվել, միայն կարդալը դա ուղղակի անհավատալի է, միայն դա կարդալը, էլ չեմ ասում են բուն արդեն մարդկանց ֆիզիկական կյանքում տեղի ունեցող իրադարձություններ ու խնդիրներ, որոնք այդտեղ արձանագրված են զուտ գրավոր, բա իրականում ինչ է տեղի ունենում, վստահ որ մարդիկ փորձել են ամփոփելով արձանագրել, անձնական տվյալները, դեպքերը, իրադարձությունները, խնդիրները ամբողջությամբ, սկսած հենց անձնագրի հարցից մինչև ամենատարբեր սոցիալական հարցերը, սկսած հոգեբանական ընդունելությունից մինչև պարզ կենցաղային հարցերը, մենք այսպիսի երկիր չենք ուզում ունենալ, պիտի դառնանք մենք բոլորի տունը, մարդը պիտի ձգտի ուղղակի օրը ժամ առաջ գտնվելու ապրելու մեր այրենիքում, իր համար պիտի օդի ու ջրի պես լինի դա, խեղտվի այդ պակասից ուղղակի, որ չի գտնվում այստեղ, և այդպիսին պիտի դառնանք մենք, էլ եմ ասում, 24 ժամ աշխատելով, նույնիսկ անցյալ օրը ասում եմ, ոչ թե օրը պիտի մեզ համար լինի 24 ժամ, այլ պիտի լինի 48 ժամ, մենք տարին պիտի ունենանք ոչ թե 365 օր, այլ 750 օր, մեր տարին այդպես պիտի լինի, մեր նոր տարին 750 օր հետո պիտի լինի, ոչ թե 365 օր հետո, այդ կտրվածքով, այդ ծավալով պիտի աշխատեք, ամբողջը, այն պարապ մարդիկ, փողոցներում և այլն,
բոլորը պետք է լծվեն այդ գործին։ Ամեն մեկ իր խնդիրն ունի, իր պատճառաբանությունը, բացատրությունը, այո, դրանք լինում են, որովհետև պետությունը ծրագիր, օրակարգ ու նպատակ չունի։ Մարդը դրա համար էլ ինքը իր պատճառաբանություններով ապրում։ Իսկ եթե մտնոլորտը ստեղծեցի, հնարավորությունը, օրակարգը, գնալու ճանապարհ ու նպատակը դրեցի, վստահաբար բոլորը ներգրավելու են։ Շատ վստահաբար։ Այսքանով ամփոփ եմ, եւ մի բան եմ խնդրում, որ դարձրել եք դուք։ Ես մի քանի առիթով ասում եմ, այս պայքարը ինձ համար ոչ թե անձնական խնդիրներ լուծելու պայքարը, բայց անձնական պայքարը։ Անձնականը այն չքնած գիշերների համար, այն տարապանքի համար, այս մամիկի մեր, դիկենք քնարիկ մայրիկի տարապանքի համար, այն երեխեքի ուղակի օրեն անհասկանալի ապագայի համար, ներկայի համար, էլ ուր մնաց ապագա, այն կորուսների համար, որ մենք ունեցել ենք, այն մեր ընկերների ու զավակների, հայրերի, եղբայրների համար, որոնք ընդամենը մի քանի տարի կամ մի քանի ամիս առաջ մեզ հետ էին, որոնց գնում ենք այցելելու շիրիմներին ու չենք իմանում որտեղ նայենք, որ այդ ապրումները ու զգացումները հետ չգա։ Այդպիսով անձնական։ Եվ ոչ մի շահ չկա մեջը, ոչ մի, բացի հայրենիք պատիվ ունենալը։ Եվ իմ հորդորն ու խնդրանքն է եղել բոլորին, որ բոլորը այս պայքարը դարձնեն անձնական, ինչպես գործ փնտրելն է, ինչպես աշխատելն է, ինչպես հաց ուտելն է, ինչպես դպրոց գնալն է, ինչպես բարև տալն է միմյանց, այդպիսի անձնական դառնա, ոչ թե որևէ կերպով մաս դառնա, այլ իրենը լինի, ինքնը, իրնը, էությամբ, բովանդակությամբ, մարմնով, ամեն ինչով։ Ինձ համար այդպես են, և վստահ եմ, որ ձեզ համար էլ այդպես։ Եվ ես անձնապես ոչ մի կասկած չունեմ, այո, ճանապարհները տարբեր են ու դժվար են, բայց անլուծելի չեն, չկա մի բան աշխարհում, որ անլուծելի լինի։ Եվ Սուրբ Գիրքը մեզ փոխանցում է ասելով, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է լինել մեզ հակառակ, ոչ մի բան չի կարող լինել, ոչ մի բան, ոչ հուր, ոչ սուր, ոչ ջուր, ոչ կրակ, ոչ երկինք, ոչ երկիր, ոչ ոք, ոչ իշխանություն, ոչ մի բան, չկա մի բան, որ հետ կպահի մարդուն, չկա։ Եվ հետևաբար, այս վերջին ասածից վրա ամփոփ եմ, եթե հարցեր ունեք, շատ սիրով, անձնականացրեք ձեզ համար, ժողովուրդ ջան, մարդիկ կան, որոնց համար շաբաթ կիրակի արձակուրդային վիճակը մեր պայքարը, այդ էլ լավ, բան չեմ ասում, էլի անձնական է, որովհետև արձակուրդ գնալն էլ անձնական է, անձնական չէ, ուրեմն դա է, բայց ուզում եմ ասել, որ մեր ոչ թե մտքերի բայինչ կլինի, մի առիթով եմ ասել, մի մտածեք հնարավոր է թե չէ, մտածեք անհրաժեշտ է թե ոչ, հնարավորը կամ ոչը, այդ հավիտենական հարցը, կարող չգտնես էլ լուծումը, բայց անհրաժեշտը թե ոչ, այդ դրա լուծումը կգտնես, եթե անհրաժեշտը, ուրեմն անհրաժեշտը, ուրեմն անելիք ունենք, ուրեմն հնարավոր լինելու տարբերակը կարող ես գտնել, եթե անհրաժեշտ չի, դրա մասին մտածելու խնդիր է, չկա այլ։ Հետևաբար մեր հարցադրումը մեր մտքի մեջ, պիտի լինի դա, կլինի թե չի լինի, ինձ գալիս ասում եմ, կլինի չէ, ես կլինի թե չի լինի, ինչ չեմ պատասխանել, դա ինձ համար լուծված հարց է, այլ հարցնում եմ մարդուն, ասում դու կարծում ես, որ անհրաժեշտ է լինի, թե ոչ, եթե անհրաժեշտ է քեզ համար, ուրեմն լինելու ճանապարհներ կլինի, եթե անհրաժեշտ չի, խոսել թեմա չկա։ Այսքանը։ Ներգայան եմ թի խոսեր, չէ՞։